Ներկայացնում ենք հուլիսի 12-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հայաստանում տրվել է նոր ջեկի կառուցման մեկնարկը՝ վարչապետ Նիկոլ Փաշինյանի, փոխվարչապետ Տիգրան Ավինյանի, էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանի և տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանի մասնակցությամբ։ Ջեկի նախագծման հզորությունը կազմում է 251 մեգավատ, իսկ կայանի կառուցումը նախատեսվում է ավարտել 26 ամսվա ընթացքում։ Ջեկի շահագործման նախատեսվող ժամկետը 25-ից 30 տարի է, օգտակար գործողության գործակիցը 53%։ Նախագծի արժեքը գնահատվում է ավելի քան $250 միլիոն։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարար Հակոբ Վարդանյանի խոսքով, նոր ջեկի կառուցումը թույլ կտա նվազեցնել սակագնային բեռը բնակչության համար։ Ուրբաթ Երևանում փորձնական երթուղի է դուրս եկել 26 համարի նոր ավտոբուսը, որի երկարությունը 12 մետր է։ Ըստ տեղեկությունների ավտոբուսը գերմանական Ման Լեոն արտադրության է։ Երևանի ավականու անդամ Աշոտ Սարգսյանը իր Facebook-ում հրապարակել է նոր ավտոբուսի լուսանկարը։ Փորձարկումը սկսված է, ասում են քաղաքացիները գոհ են, գրել է նա։ Օգտատերերը եւս համացանցում ակտիվ կիսվում են ավտոբուսի լուսանկարներով եւ կանաչ ճանապարհ են մաղթում շարժակազմին։ Հայաստանի առողջապահության նախարարությունը պարզաբանում է միջև 18 տարեկան երեխաներին անվճար բուժօգնություն տրամադրելու կարգն ու պայմանները։ Ինչպես հայտնում են գերատեսչությունից, ընդլայնվել է ոչ միայն երեխաների տարիքային խումբը, 7-ից դառնալով միջև 18 տարեկան, այլև բուժօգնության տեսակները, ներառելով նորագույն և թանկարժեք տեխնոլոգիաների կիրառմամբ իրականացվող հիվանդանոցային բժշկական առանձին ծառայություններ, որոնք մինչ այդ վերնշված խմբերին իրականացվում էին վճարովի հիմունքներով։ Մասնավորապես գլխուղեղի անոթային հիվանդությունների էնդովասկուլյար բուժումը, սրտի և աորտայի ներանոթային և բաց վիրահատությունները, արթոսկոպիկ վիրահատությունները, վնասվածքաբանական վիրահատությունների ժամանակ օգտագործվող մետաղական կոնստրուկցիաների արժեքները, երիկամային քարերի փշրումը և այլն։ Հարկ է նշել, որ ներկայիս փոփոխությունները չեն վերաբերում ստոմատոլոգիական բժշկական օգնության ծառայություններին և մասնագիտական բժշկական կենտրոններում, այսինքն հիվանդանոցներում, ախտորոշման ճշտման նպատակով իրականացվող լաբորատոր գործիքային և հետազոտություններին և խորհրդատվություններին։ Վերջիններս շարունակում են գործել մինչև 7 տարեկան, ինչպես նաև 7-ից 18 տարեկան սոցիալապես անապահով և հատուկ խմբերում ընդգրկված երեխաների համար։ Փողվարչապետ Մհեր Գրիգորյանն անդրադարձել է գազի գնի փոփոխության հարցին։ Ինչպես հաղորդում է ԹՏՄ-ը, Գրիգորյանը նշել է, որ գազի սակագնի հարցը բազմաբաղադրիչ է։ Չեք պատկերացնի, ինչքան շատ կոմպոնենտներ կան, որոնք ենթակա են քննարկման։ Այդ իմաստով չէի ցանկանա հիմա սպասումներ ձևավորել, որովհետև դեռևս շատ աշխատանք կա անելու, նշել է Գրիգորյանը։ Դիտարկմանը թե խոսվում է, որ 2020 թվականի հունվարի 1-ից բարձրանալու է գազի սակագինը, նա պատասխանել է. Ես նման պաշտոնական որևիցե ազդակ այս հարցի հետ կապված չեմ ստացել։ Ինչ վերաբերում է նրան, որ գազի գինը ցածր է մնում Գազպրոմ Արմենիայի խնայողությունների հաշվին, դա որքանով կարող է տևել, նա ասաց։ Ճիշտն ասած, անվերջ չի կարող տևել, բայց արդյունավետության հաշվին սահմանի գնի թանկացումը պահպանելը սցենարներից մեկն է, որը կրում է ժամանակավոր բնույթ։ Նախորդին երեկոյան արտակարգ դեպք է տեղի ունեցել Արմավիրի մարզում։ Փրկարար ծառայություն ահազանգ է ստացվել, որ մարզի Արմավիր քաղաքի Մխիթար հերացու փողոցի տներից մեկի բակում գտնվող ջրհորը մարդ է ընկել։ Փրկարարները մոտ 20 մետր խորությամբ ջրհորից դուրս են բերել 1999 թվականին ծնված ՍՀ-ին։ Վերջինս հոսպիտալացվել է Արմավիրի ԲԿ։ Բժիշկները տուժած առողջական վիճակը գնահատել են միջին ծանրության։